Ներկայացնում ենք հունիսի 24-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել անվտանգության խորհրդի հերթական նիստ։ Ողջունելով ներկաներին, վարչապետը մասնավորապես նշել է. Պետք է արձանագրել, որ մեր նախորդ նիստից հետո ցավոք Հայաստանի շուրջ անվտանգության միջավայրը ոչ միայն չի լիցքաթափվել, այլև հակառակը։ Որոշակի գործընթացներ են տեղի ունենում մեր միջավայրում, որոնք մեզ ստիպում են ավելի աչալուրջ լինել մեր անվտանգության մարտահրավերների հարցում։ Այսօրվա նիստի օրակարգում ունենք նաև տարածաշրջանային իրավիճակի հետ առնչվող ընթացիկ հարցեր, որոնց քննարկման արդյունքում մեր որոշումները պիտի ծառայեն անվտանգության մարտահրավերների պատշաճ կառավարմանը։ Այսօր հայկական ԶԼՄ-ներում տեղեկատվություն է տարածվել, որ գիշերվանից հայկական ավտոբուսին թույլ չեն տվել հապել ռուս-վրացական սահմանը։ Իրավիճակը Facebook-ի պաշտոնական էջում պարզաբանել է Վրաստանում Հայաստանի դեսպանությունը։ Այսօր առավոտյան ժամը 6-ին ռուս-վրացական Վերին Լարսի անցակետի վրացական հատվածում արգելված բեռ տեղափոխելու համար կանգնեցվել է հայկական ուղևորափոխադրող ընկերություններից մեկին պատկանող ավտոբուսներից մեկը, նշվում է դեսպանության հայտարարության մեջ։ Դիվանագիտական ներկայացուցչությունից նաև հայտնում են, որ Վրաստանում Հայաստանի դեսպանությունը աշխատանքներ է տանում վրացական համապատասխան մարմինների հետ ավտոբուսի ուղևոր հայ քաղաքացիների Հայաստան տեղափոխումն ապահովելու ուղղությամբ։ Օրերս ոստիկաններն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Արմավիրի մարզի Սիս համայնքի մի բնակիչ ձեռք է բերել գողացված ձկներ և ձկանկերեր։ Ինչպես հաղորդում է Հայաստանի ոստիկանության մամուլի ծառայությունը, հունիսի 10-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր Արմավիրի մարզային վարչությունների և Մասիսի բաժնի ծառայողները դատարանի որոշմամբ խուզարկություն կատարեցին Սիս համայնքի մի ձկնաբուծարանում։ Արդյունքում պահեստարաններից երկուսում հայտնաբերվեցին 44 պարկ տարբեր տեսակի ու քաշի ձկանկերեր։ Բացի այդ, քարե շինության ննջասենյակներից հայտնաբերվեց դեղնականաչավուն չորացված, մանրացված զանգվածներով 7 թղթե փաթեթ և պոլիեթիլենային տոպրակի մեջ լցված դեղնականաչավուն սերմնանման զանգված։ Նույն հասցեի կիսակառույց ջերմատնից հայտնաբերվեց կանեփի մշակված 47 տուփ։ Նշանակվել են փորձաքննություններ, կատարվում է քննություն։ Նախորդի առավոտյան ԱԻՆ-ում գազի արտահոսքի ահազանգ է ստացվել մանկավարժական համալսարանից։ Հայաստանի ԱԻՆ փրկարար ծառայության հաղորդմամբ հունիսի 24-ին ժամը 10:16-ին 911 ծառայության նահազանգ է ստացվել, որ Երևան քաղաքի Ալեք Մանուկյան փողոցում գտնվող Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի կուլտուրայի մասնաշենքի հետնամասում գազի հոտ է զգացվում։ Ուսանողների ինքնազգացողությունը վատացել է, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայրը մեկնել ԱԻՆ հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Մինչ փրկարարների կանչի վայր հասնելը մոտ 60 ուսանող և աշխատակից տեղի ուժերով տարհանվել է։ ԱԻՆ-ից նաև հայտնում են, որ գազի արտահոսք չի հայտնաբերվել։ Հայաստանի վերահսկիչ պալատի նախագահ Լևոն Յոլյանը երկուշաբթի արտահերտ նիստում ներկայացրեց իրեն ենթակա գերատեսչության գործունեության հաշվետվությունը և հայտնեց, որ 2018 թվականին միլիարդավոր դրամների խախտումներ են գրանցվել։ Յոլյանը նշեց, որ հետազոտություն անցկացնելու ընթացքում հայտնաբերվել են ավելի քան 15 միլիարդ դրամի ռիսկեր կենսաթոշակների և սոցիալական նպաստների վճարման մեխանիզմում։ Պարզաբանեմ, օրինակ երկրից 12 ամիս բացակայող աշխատանքային կենսաթոշակառուներին վճարվել է 619 միլիոն դրամ կանխիկ, իսկ 9 ամիս բացակայացներին 4 միլիարդ դրամ կանխիկ։ Ոչ լիազոր անձանց կենսաթոշակ վճարելը չափազանց ռիսկային է, ասաց նա։